Հայաստանի համար միանշանակ ուկրաինական պատերազմի ավարտը լինելու է դրական, որովհետև այս պահի դրությամբ տարածաշրջանում ստեղծվել է հետևյալ իրավիճակը։ Իրանը զգալիորեն թուլացավ Իսրայելի եւ Ամերիկայի ճնշումից հետո եւ պատերազմից հետո, նաեւ որը տեղի ունեցել այս տարի հունիսին, նաեւ Սիրիայում Ասադի ռեժիմի փլուզումից հետո, նաեւ Հեզբոլայի գլխատումից հետո, որը տեղի ունեցել անցած եւ այս տարվա ընթացքում, եւ նաեւ Համասի դեմ օպերացիայի ընթացքում, եւ այսպիսով Իրանը թուլացել է, նաեւ ներքաղաքական կարևոր գործընթացներ են տեղի ունենում։ Սա մի կողմից։ Ռուսաստանը ամբողջությամբ զբաղված է Ուկրաինայով։ Եւ այս տարածաշրջանը էլի արևմուտքի կողմից, եւ այս տարածաշրջանը ամբողջությամբ մնացել է Թուրքիային։ Եւ իհարկե այս իրավիճակը, երբ որ Թուրքիան տիրում է այս տարածաշրջանին, մեզ համար ձեռնտու չէ։ Եւ այսպիսով, ինչքան Ռուսաստանը կարողանա այս տարածաշրջանում բալանսավորել Թուրքիայի ազդեցությունը, գոնե բալանսավորել,